Ազգային ժողովը շարունակում է քարորիայի աշխատանքները։ Հերթական նիստի մեկնարկին հաշվի չհանձնախմբի նախագահ Նարեկ Բաբայանը հայտարարեց, որ քվեարկության արդյունքներով հեռուստատեսության և ռադիոյի հանձնաժողովի անդամի պաշտոնը կզբաղեցնեն Ունե Հախվերդյանն ու Հասմիկ Հակոբյանը, իսկ հաշվի քննիչ պալատի անդամի պաշտոնը Հակոբ Միհրանյանը։ Այնուհետև ֆինանսների նախարար Վահե Հովանիսյանը ներկայացրեց 2024 թվականի պետ բյուջեի փոփոխված տարբերակը, որով պետական բյուջեի եկամուտները հաջորդ տարի կկազմեն 2 տրիլիոն 723 միլիարդ դրամ, իսկ ծախսերը 3 տրիլիոն 206 միլիարդ դրամ։ Ազգային ժողովի պատգամավորներից քննարկումների ընթացքում ստացել ենք 20 առաջարկներ։ Դրանց մեծ մասը վերաբերվում էին այս կամ այն միջոցառման մեջ ծախսերի ավելացմանը։ Դրանք մանրակրկիտ ուսումնասիրվել են ճյուղային նախարարությունների կողմից և տրամադրվել են մանրամասն պարզաբանումներ, ինչը ներկայացված է օրենքի նախագծին կցված ամփոփաթերթում։ Առաջարկներից 11-ը բավարարվել են կամ ընդունվել են իգիտություն։ Դրանցից մի քանիսին որոշում է ընդունվել անդրադառնալ 2024 թվականի ընթացքում։ 4 առաջարկներ չի ընդունվել, որոնց վերաբերյալ նաև ներկայացված են մանրամասն պարզաբանումներ։ 24 թվականի բյուջեի նախագիծը ազգային ժողով ներկայացնելուց հետո նախագծի եկամուտներում, ծախսերում և դեֆիցիտում առաջացել է փոփոխություններ կատարելու անհրաժեշտություն, որը հիմնականում պայմանավորված է ազգային ժողովում քննարկումների արդյունքում վերոնշյալ առաջարկների բյուջեյում նախատեսմամբ, ինչպես նաև Լեռնային Ղարաբաղից տեղահանված բնակչության աջակցության ծրագրերի նախատեսմամբ։ Հովանիսյանը նշեց, որ Լեռնային Ղարաբաղից բռնի տեղահանվածներին աջակցելու համար միջև այժմ բյուջեից հատկացվել է 47.3 միլիարդ դրամ։ Նախարարը ավելացրեց, որ հարկային եկամուտներն ու տուրքերը կկազմեն 2 տրիլիոն 613 միլիարդ դրամ, նախորդ տարբերակով ներկայացված 2 տրիլիոն 566 միլիարդ դրամի փոխարեն։ Սա կկազմի ՀՆԱ-ի 24.9%-ը։ Առաջին ընթերցմամբ նախատեսված 3 տրիլիոն 17 միլիարդ ծախսերի փոխարեն նախատեսել ենք 3 տրիլիոն 206 միլիարդ դրամ, որից կապիտալ ծախսերը կկազմեն մոտ 695 միլիարդ դրամ։ Դրանք ավելի քան 27%-ով կգերազանցեն 23 թվականի պետական բյուջեով սահմանված կապիտալ ծախսերը։ Արդյունքում 24 թվականի կապիտալ ծախսերը կկազմեն համախառն ներքին արդյունքի 66%-ը։ 23 թվականի նկատմամբ աճելով 0.7%-ային կետով։ Նշեմ, որ 24 թվականի կապիտալ ծախսերի 42%-ը ուղղվելու է պաշտպանության ոլորտին։ Վարչապետ Նիկոլ Փաշինյանը պետ բյուջեի նախագծի քննարկման եզրափակիչ ելույթում շեշտը դրեց արդարադատության ոլորտի վրա։ Գործադիրի ղեկավարի խոսքով 2018 թվականի հեղափոխությունից հետո ժողովրդի հիմնական ակնկալիքները լիարժեք չեն իրականացվել, մասնավորապես ՀՀ-ում կոռուպցիան արմատախիլ չի եղել։ 2018 թվականի ժողովրդական ոչ բռնի թավշյա հեղափոխությունից հետո շատերն էին ակնկալում, որ տեղի ունենալու հեղափոխական արդարադատություն։ Այսինքն հրապարակներում դատավճիռներ են կայացվելու և իրականացվելու, այդ թվում գույքերի բռնագանձման, ընդհուպ կոնկրետ անձանց, կոնկրետ ձևերով պատժելու վերաբերյալ, այն ինչ ֆրանսիական հեղափոխության ժամանակ անվանում էին տեռոր։ Բայց մենք չգնացինք այդ ճանապարհով մի պարզ պատճառով։ Մենք ոչ թե հոկտեմբերյան սոցիալիստական հեղափոխություն էինք արել, այլ սիրո և համերաշխության հեղափոխություն։ Հայաստանի ղեկավարը ևս մեկ անգամ վերահաստատեց, որ վենդետաներ չեն լինելու։ Փաշինյանը նկատեց, սա կարևոր նրբություն է, որովհետև ինչպես արդարությունը, այնպես էլ վենդետաների գործելակերպ չորթեգրելը իրենց պարտավորությունն է ժողովրդի առջև։ Փաշինյանը նշեց, որ 2018 թվականի համեմատ 2023 թվականին դատական համակարգի ֆինանսավորումը կրկնապատկվել է։ Հաջորդ տարի այդ միտումն ավելի կընդգծվի։ Վճռաբեկ դատարանի դատավորների աշխատավարձը էականորեն բարձրացել է, իսկ վերաքննիչ և առաջին ատյանի դատարանի դատավորների աշխատավարձը կբարձրանա 2024 թվականի հունվարի 1-ից։ Դատախազության ֆինանսավորումը 2018 թվականի համեմատ 2023 թվականին ավելի քան կրկնապատկվել է և այս իրավիճակը ավելի կընդգծվի 2024 թվականին։ Դատախազների աշխատավարձը գրեթե կրկնապատկվել է։ Քնչական կոմիտեի ֆինանսավորումը 2023 թվականին 2018 թվականի համեմատ աճել է 256%-ով։ Քնչական կոմիտեի քննիչների աշխատավարձը գրեթե կրկնապատկվել է։ 2023 թվականին հակակոռուպցիոն կոմիտեի ֆինանսավորումը 2018 թվականի կամ հատուկ քնչական ծառայության համեմատ աճել է
443%-ով. Գործադիրի ղեկավարի խոսքով, այդ բոլոր որոշումները կայացրել են կառավարությունն ու խորհրդարանական մեծամասնությունը։ Փաշինյանը հայտարարեց, որ ձգձգվող դատավարությունները եւ պատժի անխուսափելիության ընկալման բացակայությունն է պարարտող ստեղծում կոռուպցիոն երևույթների ակտիվացման համար։ Վարչապետը ակնհայտ է համարում մեկ իրողություն. ՀՀ-ում անձեռմխելի մարդիկ չկան, բոլորը օրենքի առաջ հավասար են։ Սա կառավարության, խորհրդարանական մեծամասնության եւ անձամբ իր քաղաքական կամքն է։ Նարեկ Արուշանյան, Տիգրան Ղազարյան, Free News, Ազատ Լուրեր։